Բաղունց։ Բաղունց չէ։ Հա։ Բաղունց։ Նախ սկսենք այս համատեղ նիստերի նպատակի մասին, որոնք են հիմնական կրթության ոլորտը, ինչ սպասելիքներ ունեք խորհրդարանի այսպես համատեղ աշխատանքներից։ Եթե ամենաընդհանուր տեսքով ներկայացնենք մեր այցի նպատակը, դա կարելի է ձևակերպել բոլորի կողմից ընդունված այն գաղափարին, որ մեր ազգի փրկությունը մեր միասնականության մեջ է, և կարծում եմ այն իրավիճակը, որը ստեղծվել է մեր երկու հայկական պետություններում հետպատերազմյան ժամանակաշրջանում, որոշակի սառեցում է նկատվում մեր հարաբերություններում, խոսքը գնում է և երկու ազգային ժողովների միջև, և ընդհանրապես փոխադարձ այցերի, առավելևս Հայաստանի հանրապետություններից, թե կրթական, թե մշակութային հոսքը, որը դիտվում էր մինչև պատերազմը, մինչև 44 օրյա պատերազմը, դա ահագին նվազեցում է դիտվում, և կարծում եմ այս իրավիճակը պետք է բավականին շուտ արագ շտկվի, և մեր հարաբերությունները, միշտ ես դիտում էի Հայաստանի Հանրապետությունը որպես յուրահատուկ պատուհան դեպի Եվրոպա, ինչպես ասում են, ու չօգտագործել լայն ծավալով այս հնարավորությունները Արցախի Հանրապետության համար, դա ռազմավարական սխալ եմ ես դիտում, ու այդ ուղղությամբ մենք ազգային ժողովի կրթության, գիտության և մշակույթի հանձնաժողովով առաջի քայլը կատարել ենք այս մեր քառորդյա այցով, կարծում եմ դա օրինակ կծառայի Արցախի Հանրապետության ազգային ժողովի մյուս հանձնաժողովների, մշտական հանձնաժողովների համար, և ընդհանուր առմամբ կվերականգնվի այն նախկին ինտենսիվությամբ մեր փոխադարձ այցերը, համագործակցությունը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հետ, որը շատ եմ կարևորում մեր օրենսդրական դաշտի կայացման, մեր երկու հանրապետությունների համագործության առումով։ Պարոն Բաղունց, թերացումը մեր կողմից ևս պատճառներ կան, բայց այնուամենայնիվ դա տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակի հետևանքն է, և կարծում եմ գնալով այս իրավիճակը պետք է ուղղվի դեպի նախկին ավելի բարենպաստ պայմաններ։ Պարոն Բաղունց, անդրադառնանք հումանիտար ճգնաժամին, որը Արցախում ստեղծվել է, գիտենք, որ բանակցությունները շարունակում են գազատարի վերականգնման աշխատանքների հետ կապված, ինչ տեղեկություններ ունեք, երբ ամբողջությամբ այդ բարեկարգումը կավարտվի, ինչ կասեք։ Ինֆորմացիան նման կա, քիչ թե շատ հիմնավորված, կարծում եմ աշխատանքները արդեն ընթանում են, և հուսով ենք, որ մոտակա 1-2 օրերի ընթացքում բոլոր աշխատանքները ավարտվեն, և Արցախի բնակությունը գազամատակարարման հարցում պրոբլեմներ չի ունենա, բայց այնուամենայնիվ, խոսելով հումանիտար աղետի մասին, ես կուզենայի, որ դա արձանագրելով որպես փաստ, այդպիսի ողբերգական հնչեղություն չստանա, որը ինչ-որտեղ առաջացնում է խուճապ և Արցախի բնակության մոտ, և Հայաստանի Հանրապետության բնակիչների կողմից այցելումները նվազում են այդ պատճառով, կարծում եմ պետք է իրականորեն ընդունել նման ոտնձգությունները ադրբեջանական կողմից, դա եղել է, կա, և հաշվի առնելով մեր հարևաններին մենթալիտետը, հետագայում էլ կլինի, նման ոտնձգություններին մենք ականատեսենք մեր Արցախի Հանրապետության գոյատևման 30
տարվա ընթացքում, ինչու չէ միջև այդ էլ մեր հարաբերությունները ունենալով որոշակի բարենպաստ վիճակ, այնուամենայնիվ միշտ էլ այդ վտանգը կար Արցախի բնակության մոտ, դա ընկալվում է ինչ որտեղ որպես նորմալ, ճիշտ է, դա քաղաքակիրթ ազգերին բնորոշ չեմ համարում, մենք պատրաստ ենք համապատասխան պարիզետը պահպանելով հարևանություն անել, բայց մեր անկախության ընդունման պայմաններում։ Դուք հանդիպել եք նախագահի հետ, նորընտիր նախագահի հետ, դուք հանդիպել եք ազգային ժողովի նախագահի հետ, պաշտոնական հաղորդագրություններում չկա քննարկում այն մասին, թե արդյոք այդ հանդիպումների ժամանակ քննարկվել է Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի հետ կապված, եւ գիտենք, որ վերջին շրջանում այսպես մեծ աղմուկ է բարձրացրել այն թեզը, որ հնարավոր է բանակցություններում սկսել քննարկել Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու, այսպես գործընթաց սկսել։ Նման հարցեր քննարկվել են այդ հանդիպումներին, ի՞նչ են ձեզ ասել աշխատար անձին։ Անշուշտ առաջնային խնդիրը, որը հետաքրում է, թե երկու հայկական պետությունների իշխանությունների ներկայացուցիչներին, թե յուրաքանչյուր հային, եւ ես երկու հանդիպումներում եմ նշեցի, որ յուրաքանչյուր հայի այսօր մտահոգում է թե Արցախի Հանրապետության եւ Արցախի ժողովրդի անվտանգության խնդիրը, թե Հայաստանում ստեղծված իրավիճակը, եւ կարծում եմ ոչ մի հայ, ոչ մի մեր երկու պետությունների քաղաքացի, առավել եւս իշխանությունների ներկայացուցիչներ հնարավոր չէ, որ մտահոգված չլինեն, հնարավոր չէ, որ կատարեն քայլեր, որոնք կհակասեն, կհակադրվեն մեր երկու ժողովրդների, երկու հանրապետության ժողովրդների մեծամասնության կամքին, վճռականությանը ունենալ անկախ Արցախի Հանրապետություն, որը ոչ մի դեպքում չի լինի Ադրբեջանի կազմում, Ադրբեջանի ենթակայության տակ։ Բնականաբար դա կիսում են բոլոր իշխանական թևերը մեր երկու պետություններին։ Ուրիշ բան է, որ ես բազմիցս նշում եմ այդ հանգամանքը, որ դիվանագիտությունը դա բարդ ոլորտ է, բարդ գործընթացներով, եւ ամեն ինչ, որ անմիջապես ասվում է, ես կողմնակից եմ նրան, որ հնարավորինս բնակցությունը տեղեկացված լինի ընթացող բանակցություններին, բայց ամեն ինչ եւ այս անմիջապես պահին կատարվող բանակցությունները, որ բնակցությունը իրազեկվում է, բայց այնուամենայնիվ կարծում եմ ոչ մի իշխանություն, թե Արցախի Հանրապետությունում, թե Հայաստանի Հանրապետությունում չի գնա այնպիսի քայլերին, որը հակասում է մեր ժողովրդի կամքին։ Իսկ դուք բացառում եք նման հարցի քննարկում բանակցություններով կամ մեր 32 պետությունների 30-ամյա պատմությունը վկայում է նրա մասին, որ ցանկացած իշխանություն գնալով որոշակի նահանջների, որոշակի դեպի հետ քայլերի, ստանում է ժողովրդի կողմից անվստահություն։ Պարոն Բաղունց, խրամորդում իրավիճակը ինչպիսին է, որ առաջ ադրբեջանցիները ականանակային կիրառում Արցախի Հանրապետության իշխանության կողմից, առաջի հերթին ուժային կառույցների կողմից համապատասխան քայլեր կատարվում են բնակության անվտանգությունը ապահովելու մասնակի, օրին երեխաները եւ կանայք հնարավորինս իրենց ցանկացան համապատասխան տեղափոխում են ավելի անվտանգ տեղեր, բայց խաղապահ ուժերի հետ միասին մեր ուժային կառույցները ապահովում են բնակության անվտանգությունը։ Ադրբեջանի խաղաղության հետ պայմանագիր կնքելու հետ կապված կետերը արդեն ներկայացրել են, ի՞նչ ռիսկեր եք տեսնում։ Դա Ադրբեջանի կողմի առաջարկություններն է, մեր կողմից առաջարկությունները համապատասխան ձևակերպումներով կլինեն հստակ, եւ հավաստիացնում եմ, որ ոչ մի առաջարկություն չի ընդունվի, որը կբացառի Արցախի Հանրապետության անկախության հասնելու խնդիրը, եւ միանշանակ կբացառի Արցախի Հանրապետության
եւ Արցախի ընդհանրապես ենթակայությունը Ադրբեջանի։ Հանրապետության նախագահ ասաց, երբ կգա Արցախ, նման խոսակցություն եղել է, որտեղ գիտեք վերջի շրջանում ասում են, որ Պաշտոնյան, Բարձրաստիճան Պաշտոնյանները խոսակցում են Արցախ գնալու։ Ինչ որ պայմանավորվածություն եղել է, որտեղ ըստ ավանդույթի նորընտիր նախագահների առաջնայինը հենց Արցախ է։ Գիտեք, ողջունելի է Հայաստանի Հանրապետության նախագահից սկսած ցանկացած իշխանություն ներկայացնող անձի պատվիրակության այցը Արցախ, դա մեր համատեղ գործնեության արդյունավետության հիմքն է, բայց այնուամենայնիվ դա ինքնանպատակ չպետք դառնա, այն ինչ կարելի է անել անմիջապես չներկայանալով Արցախ այսօրվա պայմաններում կարծում եմ պետք է ինքնանպատակ չդառնա անմիջապես այցելել Արցախ, բայց նման այցերը մենք ողջունում ենք, միշտ պատրաստ ենք ընդունել, անմիջապես տեղում ներկայացնել իրավիճակը Արցախում եւ համատեղ ուժերով լուծումներ տալ ստեղծված իրավիճակի ավելի բարելավման ուղղությամբ։ Իհարկե, տարածաշրջանում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը կախված է ամբողջ աշխարհում տեղի ունեցող գործընթացներից, մասնավորապես Ուկրաինայի ստեղծված իրավիճակից և Ադրբեջանի կողմից ուղղակի այս ևս մի հնարավորություն ընձեռնվեց ավելի ու ավելի ագրեսիվ դրսևորման իր քաղաքականությանը Արցախի բնակության նկատմամբ, Արցախի հանրապետության նկատմամբ, ևս մի ոտնձգություն, որոնք իրանք հուսով են, որ կնպաստի արցախահայության ելքի Արցախից, այնուամենայնիվ դուք ականատես եք և մենք դա հաստատ թվերով կարանք ցույց տանք, որ շատ քիչ շարժ կա դեպի Հայաստան, դեպի Արցախից դուրս գալու պարագայում, և կարծում եմ մեր ժողովրդը մեր ժողովրդը պատրաստ է հստակ և վճարական տրամադրված է մնալ Արցախում և ապրել իր պատմական հայրենիքում։ Շնորհակալություն։